Այսօր Գյումրիում իր մեկնարկեցում ամենամյան միս դիեզել Կարմենիա 2019 գեղեցկության մրցույթը։ Հեղինակավոր մրցույթ, որտեղ արտաքին գեղեցկությանը միանում է ներքին ինտելեկտը, խարիզմա և իհարկե կնոջ ամենակարևոր զենքերից մեկը ինքնավստահությունը։ Եթե այստեղ հայտնվեց Նիկոլայ առաջինը, որի որոշման կապվել է մոտ 200 տարեկան Սև Բերդը, ապա հաստատ կզարմանաց նախկին ռազմական ամրոցը զինվորական բարդ այսօր դարձել է մշակութային խոշոր կենտրոն։ Հրանոթների փոխարեն տիեզերական հայ գեղեցկուհին է, իսկ Կայազորի փոխարեն խաղաղասեր ժողովուրդ։ Բարի գալուստ միս տիեզեր Կարմենիա 2019-ը։ Միս Արմենիա համահայկական մրցույթ փառատոնը հովանավորելու, ինչպես նաև միջազգային հարթակ տեղափոխելու, միջազգային արտոնագիր ձեռք բերելու հարցում իր ժամանակահատելի ներդրումն ունեցավ մի հիմնադրամ, որի համար բարեգործությունը կենսակերպվել է։ Հիմնադրամ, որը տասնյակ տարիներ շարունակ բարեգործություն է իրականացնում մշակույթի, սպորտի, կրթության, սոցիալական ոլորտի զինվորներին աջակցող և այլ ծրագրերում։ Շնորհակալություն Արթուր Ասատրյան բարեգործական հիմնադրամի նախագահ Արթուր Ասատրյան։ Միս ես երբ մրցույթին Գյումրիում աջակցելու համար շնորհակալություն ենք հայտնում նաև քաղաքական մի կորչի, ով գտնում է, որ հայկանայք հայազգի հարատեսական երաշխավորներն են՝ Գյումրիի հարկարժան քաղաքապետ Սամվել Բալասանյանին։ Երբ տիեզերական երեկոյի ընթացքում դեսեր կլինի միջազգային գեղեցկության մրցույթների մասնակից, դափնեկիր, մոդել և Գյումրվա դիասքանչ գեղեցկուհի Լիլիթ Մարտիրոսյանը։ Եվ իհարկե, արծաթյա զարդերի ոճային դիզայներ, հաղորդավար Շիրայ Ոսկանյանը։ Եվ այսպես այսօր հավաքվել ենք, որպեսզի ներկայացնենք Միս Արմենիա, Միս Տեզեր Կարմենիա 2019 գեղեցկության մրցույթը, դրա մասնակիցներին գնահատելու ենք նրանց ինքնոտիպությունը։ Նրանք այսօր կանգնելու են ամենից պատասխանատու և բարդ ընտրության առջև։ Խոսքը նաև մեր ժյուրիի անդամների մասին է։ Ընտրություն, որի արդյունքում պարզ կդառնա Միս Տեզեր Կարմենիա 2019 մրցույթի միակ հակումին, և այժմ ողջունում ենք ժյուրիի անդամներին, սկսենք սիրված և ճանաչված դերասան երգիչ Արամով։ Լրագրող և պրոդյուսեր Սահականուշ Սահակյան։ Բազմալյան ոսկերչության ընկերության հիմնադիր տնօրեն Վարդան Խազմալյան։ Արմոս հայկական կոշիկների բրենդի հիմնադիր Արմեն Մուրադյան։ Միս Արմենիա հիմնադրամի խորհրդի անդամ Just Black բրենդի հիմնադիր դիզայներ Կայանե Մանուկյան։ Միս Արմենիա հիմնադրամի խորհրդի անդամ, Միս Արմենիա գեղեցկության փառատոնի ծրագրի ղեկավար, Արմոթ Ֆեշըն նախագծի ղեկավար, հիմնադիր Ռուբինա Գրիգորյան։ Ովքեր են պայքարելու Միս Տեզեր Կարմենիա 2019 տիտղոսի համար։ Եվ ով է դառնալու այդ միակը, ով ներկայացնելու է Հայաստանը Միս Տեզեր 2019 միջազգային մրցույթում։ Վարկյաններ անց Սև Բերդի խորհրդավոր հարթակում իրենց ողջ հմայքով կներկայանան մեր գեղեցկուհիները։ Մրցույթը կկայանա 3 փուլով՝ տարազով ցուցադրում, տողած գեստով ցուցադրում և երեկոյան գեստով ցուցադրում, իսկ վերջում հարցազրույց եզերական միջակի հետ, որը նույնպես կգնահատվի ժյուրիի կողմից։ Եվ այսպես սկսում ենք առաջին ցուցադրումը, բեմեն բարձրանում մեր գեղեցկուհիները հայկական ավանդական ինքնատիպ ու մեր մշակույթի մեր պատմության բաղադրիչի մաս տարածներով։ Գնացինք տարածներով ցուցադրում, տարածները դրամատրել են առաջնյան ֆոտոատելյեն։ Thank you.
I can't be locked away.
I just walked away. I will always want you. Մեր կազմի դերահանդիպումն
ընդունելը փորձել են, երբ նախապատրաստական աշխատանքները շուրջ 3 ամիս անցել են ամենահյուրընկալ արարած հյուրանոցի հարկի տակ։ Իսկ մեր Սփյուռքից ժամանած գեղեցկուհիները այս ողջ ընթացքում ապրում էին Բաստիլ հյուտի հյուրանոցում։ Իսկ Գյումրիում մեզ և մեր գեղեցկուհիներին հյուրընկալել է Պլազա Վիկտորիա ամենաջերմ, հյուրընկալ և բարձրակարգ հյուրանոցային համալիրը։ Համագործակցության համար ներկայացնում ենք Հայդուկ Գոտշեվալ, Արամի Ոչիշ, Շադոյան, Մարաշտյան, Hashtag Sport, Արարատ Ջուս, Չիջի, Տեքսար Պրինտ, Կոկո Ֆիորի, Մերիդիան Էքսպո, Արմոդ Ֆեշն, Նովելա Մյուզիկ Հոլ, Տեսարան, Հիլ Սպորտ Կոմպլեքս, Սելքայեր, Ակվա Արմենիա, Հերցեն Հանի ընկերություններին, ինչպես նաև հատուկ շնորհակալություն ենք հայտնում Սև Վերդի տնօրինության։ Եվ շարունակում ենք Միս Տիեզերք Արմենիա 2019 մրցույթը և մեկնարկում ենք ուսը շատերի համար ամենակրկիր երկրորդ կուրը։ Ոմանց համար ամենասպասվելի, ոմանց համար ամենահաճելի, իսկ ոմանց համար էլ ամենաբարդ պահը, ազգային տարազներին փոխարինում են լողազգեստները։ Ինչպես գիտեք, Միս Տիեզերքը մասնակցի սպորտային գեղեցիկ կազմվածքը ազդեցացնում է ուժի, կամքի, ամենօրյա մարդկանցների համբերատարության ու առողջ ապրելակերպ վարելու է։ Դիմավոր ենք բարձր ծափող ջույներով մեր գեղեցկուհիների ցուցադրում լողազգեստով։ Գնացեք։ Գույները զբաղ Thank you.
Bring that ass back like a boom, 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 boom. Because you're mine.
Նորակալություն Վիկտորիա Ադամյանին եւ հաջորդիվ այժմ գեղեցիկ ելույթով ձեզ փորձելու է զարմացնել հիմնաստիկայի միջազգային մրցաշարի դափնեկիր փոքրիկ Նարե Արությունյանին Նարեին առանձնահատուկ ջերմ ծափահարություններով դիմավորել։ Thank you.
Հակա
Հավանաբար շատերը մտածում եք, ինչու են անցկացվում այս գեղեցկության մրցույթները, չէ՞ որ գեղեցկությունը բոլորի կողմից կարգում է յուրովի և առհասարակ բոլոր կանայք են գեղեցիկ։ Մի Սաֆինե հիմնադրամը ստեղծվել է մի քանի նպատակներով և առաջինն է, որպեսզի մենք համաշխարհային միջազգային գեղեցկության մրցույթները օգտագործենք որպես հարթակ մեր գեղեցկության շնորհիվ ներկայացնելու մեր երկիրը, մշակույթը, պատմությունը և ինչու ոչ նաև գեղեցկությունը։ Նպատակներից մեկն է նաև մեր գեղեցկուհիների շնորհիվ ուղեկցներ գրել, որպեսզի մեր կանանց դերը հասարակության մեջ այլ ավելի հզորացնենք, թե որ միայն ուժեղ կայացած ինքնավստահ կինը կարող է այլ ավելի առողջ մտածելակերպով սերունդ դաստիարակել։ Եվ ի վերջո, ինչպես տեսնում ենք, մենք սովորեցնում ենք երիտասարդ աղջիկներին գեղեցիկ քայլվածքի, կեցվածքի, նաև համարձակության։ Եվ ցանկացած հրաշալի գաղափար կարող է չիրականանալ, եթե չհամախմբվեն համախոհներ, և ես ևս մեկ անգամ ուզում շնորհակալություն հայտնել Արթուր Ասատրյանին, որովհետև նա հիմքը դրեց այս միջոցառումների և ապահովեց Հայաստանի մասնակցությունը այս տարվա Միս Աշխարհ և Միս Տիեզերք մրցույթներում։ Ես շնորհակալ եմ, որ բոլորը այստեղ եք։ Այն անձնավորության, այն փխլուն էակին, ով որ կներկայանա ոչ թե իր անուն ազգանունով միջազգային բեմահարթակում, այլ որպես Արմենիա, թող հաղթի նա, ով արժանի է հրաշալի։ Ես Արմենիա հիմնադրամի նախագահ Գոհար Հարությունյանը։ Եվ այժմ մեզ մոտ լինելու է հնդրիչում, հոգեք 15 րոպե, բայց դա դահլիճը, միջև մեր ժյուրին կընտրի լավագույն հնգյակը, ես լրատվամիջոցներն էլ հնարավորություն կունենան հարցեր ուղղել ձեզ հանդիսատեսին պարզելու նրանց ֆավորիտ գեղեցկուհին։ Իսկ այժմ շատ ավելի հետաքրքիր բան է մեր հանդիսատեսի համար, քանի որ մեր գործընկեր GoTravel տուրիստական ընկերության կողմից մենք անցկացնում ենք համարձակություն և մենք հրավիրում բոլոր այդ համարձակ աղջիկներին, որոնք վստահ են, որ իրենք գեղեցիկ են և ինքնավստահ են, և տեղում տեղի է ունենալու դեֆիլե։ Դեֆիլեի ընթացքում ամենաշատը ուտապահար է դահլիճը, նրան է GoTravel-ը կտրամադրի ուղևորություն։ Կարծում ես դահլիճում կան համարձակ աղջիկներ։ Կարծում եմ կա և գեղեցիկ և համարձակ, դե ինչ։ Համարձակ աղջիկները կարծես լցում գրկում են համարձակորեն դահլիճը։ Եթե կա գեղեցիկ աղջիկներ, համարձակ աղջիկներ, Լիլի դարձակով այսպեսի տարբեր, եթե որև է համարձակ մեկը չկտուտի, հարյուրը երկու ընթացքը փոխվում աղջիկները մեր տրվելի դավս տարբեր Այո, առաջարկում եմ հետ այդ ասինա, ինչ ես այդ
մնացել մեր աշիկները, այս հեստակարությամբ կատարել դեֆիլեն հենց էկրանի սկզբից մինչև բեմի սկիզբին։ Կտրեմ, սկսում ենք երևի ձախից աջ, թե աջից ենք սկսում, աջ համաձայն եք առաջ։ Բայց առաջարկում եմ մի քիչ հետ գնալ, որպեսզի տարածքը ավելի լայն լինի։ Սիրելի հանդիսատես, դուք եք որոշում հաղթողին, այնպես որ ում ամենաբարձրն եք ծավալում, նա էլ հաղթում է։ Եվ այսպես սկսում ենք աջից, ձախից, լավ մենք ենք որոշում, ձախից։ Եվ այսպես ձեր անունը Լիլիթ, ողջույն եք Լիլիթին, գնացեք։ Դե ինչ իրայր,
կարծում եմ մեր արխիվների անունները ընթացքում մենք կգրանցենք հիմա կմոտենանք դրանց, ինչեւ մեր աջակիցներից Go Traveler կպարզի, թե մեր հանդիսատեսից համարձակներից ում ավելի շատ հավանեց։ Եվ ասեմ, որ բոլորի մոտ շատ լավ ստացվեց։ Այո, ես էլ եմ այդ կարծիքին համաձայնել, մաքսիմալապես աղջիկները բարձրագույններով են հիմնականում։ Եկեք ևս մեկ անգամ ծափահարենք նրանց։ Եվ եթե Go Traveler-ից դեռ պատրաստ չեք կարողանում կատարել, ես մի այսպես առաջարկում եմ, աղջիկների հետ տեղափոխվեմ, ետնաբեմ, գրեմ դրանց անունները, որպեսզի հետո խնդիրներ չառաջանան, եթե չեն ֆիքսել մեր աջակիցները դրանց անունները։ Այո։ Որից հետո կարող ենք դրանց շարունակել։ Արի մենք էլ քայլելով։ Այո։ Մեզ էլ ծափահարեք։ Աղջիկներ կամեն։ Thank you.
Սապար, Անժելան է հաջորդին մեզ մոտ, Անահիտն է հաջորդը, Անյուտա Սապարի հաջորդային, Յանային է Սապարը, Մելի Սապարը, Բավականի բարդ է լինի այդ պատասխանատուն գործը թողնում եմ ես։ Ես ճիշտ ասած, այդքան էլ համաձայն չեմ, որ ես որոշեմ։ Բայց… Ալինա… Dayana. Dayana. Dayana.
Ներկայացնելիս շնորհակալություն Դայանա, դու Օրիոն Վելնեսի ֆավորիտներից ես։ Հաջորդիվ մեզ մոտ TexArt Print-ն է։ TexArt Print-ի ներկայացուցիչն եք հնչում հրավիրել վեմ, ձեր ֆավորիտ տեխնատուրի անունը մենք չգիտենք։ Խնդրեմ, ծափահարեք մեր աշակերտներից TexArt Print-ը։ Եվ TexArt Print-ի ֆավորիտ տեխնատուրն համար 1 մասնակիցն է։ Համար 1։ Շնորհակալություն մեր համար 1 մասնակցին եւ մեր աջակցին։ Հաջորդիվ մեզ մոտ Արամի Ոչիսն է։ Եվ եւս նաձ ներկայացուցիչ հրավիրում եք։ Ասենք որ հաղթողին եւ նաեւ իրենց իսկ կողմից ընտրված մասնակցին ունեն մրցանակ handmade Բարձր ձեր փող։ Բարձր ձեր փող։ Ֆավորիտ տեխնատուր։ Համար։ Եվ այսպես շարժվում ենք առաջ, հաջորդիվ մեր շարժակիցների Սարարաջուս ընկերությունն է։ Խնդրեմ ձեր ներկայացուցիչին եւ ծրավիրում ենք բեմ բարձելու թե մեր այսօրվա մասնակիցներից ով է ձեր ֆավորիտ Արարատ սննդի կոմբինատ։ Աննա Սարգսյան, համեցեքին ֆավորիտ տեխնատուր։ Եվս մեկ անգամ եկեք ծափահարենք մեր բոլոր աջակիցներին, նաև մեր ֆավորիտներին, բոլոր մասնակիցներին։ Ես այս ընթացքում կորցնեմ արդեն։ Այո, 5 գեղեցկուհիների անուններն այս ծրարի մեջ են, եւ այսպես Միս Եզերք Արմենիա 2019 մրցույթի ֆավորիտային հնգյակում են հայտնվել։ Ուզիչ պահ է, այո, իհարկե պահ է, թե մասի։ Եկեք երկրորդ մեկական ծափահարենք մեր նույնիքի, Գյումրու մեր գեղեցկուհին, նաև հիասքանչ տեսուհի։ Եվ այսպես, մեր լավագույն հնգյակը, ովքեր են լինելու այստեղ, մեր աղջիկները հավատացեք արդեն մի քանի ամիս է սպասում էին, պարապում էին, մարզվում էին հենց այս ծափահարենք։ Եկեք ևս մեկ անգամ բոլորին ջերմ մոխնենք, դրանք բոլորը շատ գերեզմանիք։ Եվ այսպես լավագույն հնգյակում է հայտնվում Նաիրա Վարդանյան։ Եկեք ծափահարենք բոլորին։ Շնորհակալություն մեզ
աղջիկներին նշեմ, որ միս դիեզեր կազմակերպությունը գեղեցկության վերաբերյալ ունի իր ինքնատիպ մոտեցումը։ Օրինակ, այնտեղ գտնում են, որ կնոջ ամենակարևոր հատկանիշն է, ինչի մասին այսօր շատ խոսեցինք, ինքնավստահություն։ Այո, իհարկե։ Ոչ միայն դիեզերքը, այլև միս դիեզերքը հնարավորացնում է կանանց իրենց անձնական, մասնագիտական եւ բարեկարգական նպատակները իրագործելու, կարիերա ստեղծելու ճանապարհին։ Միս դիեզերքում հաղթող գեղեցկուհին պետք է դառնա բարի կարգիտես, բան ուշտվածին, թե գեղեցկությամբ, թե ինտելեկտով, թե բարեկարգությամբ, եւ ամենակարևորը ունենա միջազգային ծրագրերում մեր երկիրը ըստ արժանապատվին ներկայացնելու կարողություն։ Նշեք, որ աղջիկները անցել են ինտելեկտուալ փուլ եւ ժյուրին բավականին հասցրել է ճանաչել նրանց։ Եկեք եւս մեկ անգամ բոլոր աղջիկներին ծափա արեք, բոլորի շնորհակալություն հայտնենք մասնակցության, ինքնավստահության համար շնորհակալություն հայտնենք կազմակերպիչներին, ժյուրիի անդամներին, մեր բոլոր ներկաներին, եւ այսպես կսենք առաջին վիցե միսից, ով է նա Լիլիթ։ Արի միասին ասենք։ Եվ այսպես, առաջին վիցե միս Անետա Գաբրելյան։ Եվ մեր հաղթողն է Դայանա Դավթյանը, Դայանա ձուկ միս Եվերկատրիա 2019-ը մրցույթի հաջողություններ մաղթեմ նրան, միս գեզեմ 2019 մեր միջազգային մրցույթում։ Դայանան Դավթյան։ Իսկ մենք հանդիպենք արդեն Երևանում հունիսի 15-ին միս աշխարհ Արմենիա գերեզմության մրցույթի շրջանակում։ Դայանան Դավթյան, միս գեզեմ Արմենիա 2019-ին։ Thank you.
Պայքար գեղեցկության ու թագի համար, Գյումրիում կայացավ Միս Տիեզերք Հայաստան 2019-ը։ Միս Տիեզերք մրցույթին կարող են մասնակցել Հայաստանում մշտական բնակվող 18-ից 28 տարեկան աղջիկները։ Չնայած 15 գեղեցկուհիների ցանկում Շիրակի մարզից ներկայացուցիչ չկար, բայց միջոցառման ընթացքում բեմում արդեն որպես հաղորդավար փայլեց բազմաթիվ գեղեցկության մրցույթների մասնակցած գյումրեցի Լիլիթ Մարտիրոսյանը։ Միս Տիեզերք Արմենիա 1 տարի է պահանջվել մասնակիցների հավաքագրման փորձի ու նախապատրաստական աշխատանքների համար, իսկ հուլիսի 1-ից մենքնարկել է մրցույթային փուլը։ Աղջիկները մեծ ոգևորությամբ են մասնակցում, որովհետև արդեն տեսան, որ իսկապես Հայաստանը մասնակցում է այդ հեղինակավոր մրցույթներում, քանի որ երբևիցե նախկինում չի մասնակցել։ Ունենք նոր թագ, որ արդեն հիմնադրամին է պատկանալու եւ փոխանցովի է լինելու։ Առաջարկվեց իմ ընկերությանը պատրաստել մրցույթի երկու թագերը, որոնք որոշվեց, որ այսուհետ լինելու են փոխանցովի,
որի համար ստեղծվեց հատուկ թագի էսքիզները, որոնցով թագը արտադրվեց։ Ժյուրիի անդամները հասցրել են շփվել մրցույթի բազմաթիվ փորձություններն հաղթահարած գեղեցկուհիների հետ, մոտիկից ճանաչել նրանց։ Մասնակիցներից յուրաքանչյուրն արժանի է Հայաստանը համաշխարհային հարթակում ներկայացնելու համար, համոզված են ժյուրիի անդամները։ Փուլերի յուրաքանչյուրի ընթացքում ավելի մոտ ճանաչեցինք և ծանոթացանք յուրաքանչյուր աղջնակի, անկախ նրանից, ով դարձավ օրվա հերոսուհին կամ օրվա լավագույնը։ Նրանցից յուրաքանչյուրի մեջ ապրում է համարձակ անհատը, նրանցից յուրաքանչյուրի մեջ ապրում է գեղեցիկը, քայլող գեղեցիկը։ Իրապես արժանի են իրենց մասնակցություն ունենալու հայ աղջիկը, միս աշխարհ և միս տիեզերքում, որտև հայոց աղջկա գեղեցկությունը յուրատուկ է, դա ինքնատիպ է, և կարծում եմ, որ երբ որ մեկնելու կլինեն միս աշխարհ կամ միս տիեզերք, վստահությամբ եմ ասում, որ այնտեղի գտնվող ժյուրին անտարբեր չի անցնելու, և որևիցե մրցանակ մեր գեղեցիկ հայուներից մեկը կստանա։ Տարազ լողազգեստ, երեկոյանզգեստ և վերջում ինտելեկտուալ հարցեր գեղեցկուհիներին։ Նախ առանձնացվեց լավագույն հնգյակը, որում հայտնվեցին Նաիրա Վարդանյանը, Մարիան Նաթանիելյանը, Անետա Կապրելյանը, Թայան Նաթավցյանը և Լիաննա Ոսկերչյանը։ Անետան արժանացավ երկրորդ մրցանակին, մասնակիցներ էլ կային, որոնք հնգյակում չհայտնվեցին, բայց մրցակցությունը նրանց համար տաս էր։ Իմ մրցանակը վիցեմիս Արմենիա Տիեզերքներ, բարվում է առողջ մրցակցություն, մրցույթի ընթացքում դու գտնում ես շատ ընկերներ, լավ մտնոլորտ։ Երկրորդ անգամ փորձեցի մասնակցել, քանի որ կարծում եմ, որ այժմ ավելի հասուն եմ և գիտակից մրցույթին լավագույնս ներկայանալու համար։ Մրցույթի հաղթողի հետ համաձայն եմ, քանի որ նա իմ ֆավորիտներից էր երկու մրցույթներից մեկում հաղթող ճանաչվելու համար։ Բացարձակ ոչինչ չի կարող այս կյանքում ինձ համար խոչընդոտ հանդիսանել այն գործը, որը ես շատ սիրում եմ, այնպես որ մրցույթը ինձ համար նոր սկիզբ էր, հաստատ ավարտ չէր։ Մրցույթի հաղթող Տայանան անկեղծացավ, ինչպես եւ մյուս մասնակիցները, ինքը եւս սպասում էր հաղթանակին, բայց միևնույն ժամանակ հուզմունքը մեծ էր։ Գիտեք, որոշ չափով այո սպասելի էր, ես ինձ պատկերացնում էի, որ պետք կարող է հաղթեմ, բայց չգիտեմ, շատ անսպասելի էր այդ պահը, չէի սպասում, շատ հուզված եմ, ուրախ եմ։ Դեկտեմբերին մրցույթն է եւ ես պետք է պատրաստվեմ եւ ամենալավ կերպով ներկայացնեմ Հայաստանը։ Հուլիսի 15-ին կկայանա միս աշխարհ Արմենիա մրցույթը, որին բացի Հայաստանաբնակ 17-ից 27 տարեկան գեղեցկուհիներից կարող են մասնակցել նաև սփյուռքահայ ներկայացուցիչները։ Հրաչ Սահակյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։